Պան Բաբաջանյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ակնհայտ է, որ ներկա համակարգը, տոմսային եւ արժեքը չի կարող պահպանվել, հաշվառ որ տասնամյակներ առաջ ներդրված համակարգը եւ նախքին այդ գազելների համար գործող եւ ներկա պայմաններում իրոք կարիք ունի վերանայման, սակայն ես նորից անդրադառնալով կամ վերադառնալով պարոն Զեյնալյանի հարցի մյուս ասպեկտից ինքնարժեքի առումով, նայեք, այսօր բոլորս ընդունում ենք, որ կա մեծ ստվեր այդ ոլորտում եւ այս պայմաններում որոշակի գումար 7 միլիարդ դրամ նշվեց, դոտացիա է տրվում, սուբսիդավորում է տրվում համակարգին։ Հիմա մենք կարիք ունենք գնահատելու, թե համակարգը լիովին ներդրվելուց եւ ստվերը վերանալուց հետո այդ սուբսիդիայի չափը, նույն ներկա գնի պայմաններով որքան կդառնա։ Այսինքն շատ հնարավոր է, որ այդ պարզի, որ 7 միլիարդի փոխարեն 3 կամ 2.5 միլիարդի մասը կարող խոս գնա, այսինքն այդքան ստվեր դուրս գա, եւ հետեւաբար նաեւ ինքնարժեքից ելնելով տոմսի գնի վրա ազդեցությունը կարող է ինքնարժեքը որոշակի տողնել եւ դրա նաեւ հետագա վերանայման կարիք առաջանա։ Այսինքն մենք այսօր գնահատում ենք, որ տոմսի ինքնարժեքը որոշակի թիվ է եւ դրա հիման վրա ձևավորվում է տոմսի գինը, իսկ հետագայում լիարժեք ստվերը դուրս գալուց հետո պարզվի, որ իրականում կարող ենք ավելի մատչելի գնով գին առաջարկել։ Սա մի տարբերակ արդյոք հնարավոր է դա, եւ երկրորդը նաեւ այդ համատեքստում ներկայումս հանդգործող համակարգը 100% համայնքային է, եւ գուցե պարոն քաղաքապետն էլ հուշի, եթե ունենք մեր ռազմավարության մեջ հետագայում մասնավոր օպերատոր ներգրավելու տարբերակ քննարկում ենք, թե չէ, նաև դաշտում մրցակցություն ապավելու, թե որակական, թե գնային, թե որ մենք չենք վստահել, որ մասնավոր մի օպերատոր ներգրավելով չի կարող մասնավոր ասենք առաջարկել ավելի մրցունակ գներ եւ պայմաններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան, նախ ինչ վերաբերում է հետագա վերանայման ստվերի մասին ավելի հստակ տեղեկություններ ունենալու կամ ավելի ճիշտ համակարգի ներդրման արդյունքում դրա վերացման մասով, այո, իհարկե մենք կարող ենք այս հարցին վերադառնալ եւ իդեպ ես իմ խոսքում նշեցի, որ ըստ էության ստիպված է լինելու ավականին միշտ անընդհատ այս հարցին վերադառնալ, հաշվի առնելով, որ փոփոխությունները դինամիկ բնույթ են կրում, բայց կոնկրետ այս հաշվարկի մասով ուզում եմ նշել, որ ստվերի գործոնը մեր հաշվարկներում հաշվարկվել է ի վնաս քաղաքապետարանի, այսինքն ինչ առումով, որ մենք ուղևորափոխադրումների քանակը, երբ որ ենթադրյալ ուղևորափոխադրումների քանակը, որը ունենք, վերցրել ենք, չենք վերցրել փաստացի ուղևորափոխադրումների համար վճարվածների քանակից, վերցրել ենք ժամանակին կատարված 14 թվականին կատարված եւ 18 թվականին վերագնահատված հաշվարկներից եւ ստվերի կանխավարկածը դրել ենք 0, այսինքն կանխավարկածը եղել է այն, որ ստվեր չի լինելու եւ եթե անգամ մենք բոլոր ուղևորափոխադրումներից գումարը համայնքային իշխանությունը հավաքի, այդ դեպքում ինչքան է ծախսերի եւ այդ հավաքած ուղևորափոխադրումների համար գումարի տարբերությունը, այսինքն ստվերի հաշվարկը այստեղ կատարվել է մի փոքր անգամ ի վնաս քաղաքապետարանի։ Ինչ վերաբերում է ձեր հետագա փոփոխությունների ասացին, իհարկե միանշանակ պետք է անդադար այս հարցին վերադառնանք, եթե ես ինչ-որ ասպեկտ բաց թողեցի ձեր ասացից, հա, մասնավորի եւ համայնքայինի մասով։ Տեսեք, պարոն Բաբաջանյան, ընդհանուր առմամբ քաղաքապետարանի առաջ այդ դիլեման մասնավոր թե համայնքային կառույց կանգնացա ոչ միայն այս տրանսպորտային համակարգի հարցով, նախկինում աղբանության հարցով կանգնած եղել եւ մի շարք այլ ոլորտներով։ Բայց մի հանգամանք ուղղակի կխնդրեմ հաշվի առնեք, ես ընդհանուր առմամբ կանխավարկած նախատրամադրվածություն չունեմ մասնավորի նկատմամբ, բայց կուզեմ հաշվի առնեք, որ եթե մասնավոր օպերատորի մասին ենք մենք խոսում, բացի բունծառայության մատուցելուց ինքնարժեքով, նաև ենթադրվելու է որոշակի շահույթ, իսկ այդ որոշակի շահույթը լրացիչ պոտենցիալ ծանրաբեռնվածությունը ուղևորացի գնի վրա։ Սա էլ հաշվի առեք, խնդրում եմ։ Արձագանք, պարոն Բաբաջանյան։ Շնորհակալություն, ընդունելով ձեր ասացը, որ հաշվարկը կատարվել է փաստացի որոշակի հաշվարկների հիման վրա, փաստացի ոչ թե գանձվող գումարից ելնելով, նայեք, եկեք ընդունենք, որ չենք կարող վստահ լինել, որ այդ փաստացի տվյալները, որ հիմքը ընդունվել, իրականությանը համապատասխանում, այսինքն այդ նույնիսկ հաշվարկի հիմք ընդունված այդ հաշվարկները կարող է հետագայում պարզվել, որ էլի մեծ շեղում է տալիս իրական ուղևորափոխադրումների քանակի համեմատ։ Ընդունում եմ, պարոն Բաբաջանյան, եւ այս նախագծի իրականացումը եւս մի կարեւոր խնդիր է լուծելու, բացի սուբսիդավորման տրամաբանությունը mi փոքր ավելի տրամաբանական սահմաններին մոտեցնելուց մեզ տալու է տվյալներ եւ հետագայում այս հարցին անդրադառնալիս զեկուցողը կնեմ դա ես թե այլ անց ավելի վստահ լինելու այն թվերի մեջ, որը ներկայացնում է ավականուն, այլ ոչ թե մենք այդ շեղման տոկոսները փորձելու ենք հաշվի առնել եւ պարոն Զեյնալյանի հարցին օրինակ շատ ավելի ճշգրիտ ես հնարավորություն եմ ունենալու պատասխանել, ինչ արկավիճակ ունենք եւ ինչ կանխատեսում ունենք, ելնելով նրանից, թե օրինակ մարտիկ ինչ տոմսային փաթեթներից են օգտվել նախկինում։ Եվ ընդհանուր առմամբ ուզում եմ ասեմ, որ այս տվյալահեմ որոշումների խնդիրը ինքը ընդհանուր խնդիր է եւ ոլորտների ոչ թափանցիկ լինելը իրենց այդ ոչ թե ֆինանսական միջոցների միայն արտահոսքի ռիսկեր են պարունակում, այլ նաեւ տվյալների բացակայության ռիսկեր, որոնց վրա հիմնվելով դու կարող ես որոշումներ կայացնել եւ նաեւ հենց այս երևույթը վերացնելուն է ուղղված այս նախագիծը ոչ պակաս ավելի մեծ նպատակ է, քան սուբսիդավորման նաեւ տրամաբանությունը տրամաբանական սահմանների մեջ բերելը։ Այո, իհարկե կարող է պարզվել, որ այդ հաշվարկների մեջ էական շեղումներ կան։